Այժմ բոլոր կուսակցությունները պատրաստվում են ընտրություններին։ Ներկայացնում են նախընտրական ծրագրեր, տալիս են նախընտրական խոստումներ։ Բոլոր խոստումները կլինեն գեղեցիկ եւ գրավիչ։ Ինչպես պետք է քաղաքացին տարբերակի թացը չորից։ Ես առաջարկում եմ ամենապարզ եւ ամենառացիոնալ լուծումը։ Տարբերել քաղաքական գործիչների գեղեցիկ ծրագրերը, բարի ցանկությունները եւ դրանք իրականացնելու իրական կարողությունները։ Գտնել այն թեկնածուին ու թիմին, ով կարող է համադրել գեղեցիկ խոստումները դրանց կատարման կարողության հետ։ Նայել, թե մասնակիցներից ով է իր փորձով, գիտելիքով, կամքով ի վիճակի իրականացնել այդ ամենը։ Ոչ մի թեկնածու չունի պետական կառավարման, անվտանգային ոլորտի, արտաքին քաղաքականության, տնտեսական եւ մասնավոր բիզնեսի իմ ունեցած համակցված փորձը։ Մի անգամ դուք արդեն հավատացել եք գեղեցիկ խոստումներին հայտնի քաղաքական խարդախից, որը ուներ զրոյական կառավարման փորձ։ Եվ ստացել ենք աղետ եւ նվաստացում։ Իմ կոչը պարզ է. դադարեցրեք փորձարկումները։ Երկիրը տրենաժոր չէ, որի վրա անփորձ մարդիկ պետք է սովորեն կառավարման տարրական կանոնները։ Դա երկրի համար չափազանց թանկ շքեղություն է։